Լավ դու խով տղեր ունենք հարաճի գծում կռվող, ես իրաց ցավտան եմ, սալդատներիա, ոնց եմ ես դրանց բոլորին սիրում, ոնց եմ սիրում։ Երկու պատերազմ տեսած ու պատերազմի առաջնագծում 90-ականներին վիրավորված Տիկին Վերայի ամեն խոսքը սկսվում ու ավարտվում է հայրենասիրական ոգով, շնչով ու հայության ուղված մայրական մարտակոչով։ Հայրենիքը բոլոր հայերի կարիքն ունի, նույնը նաև որդուն է ասել, գնացեք, կռվեք ու հաղթած վերադարձեք։ Իմ տղեն պիտի գնա, էտի միանշանակ պիտի գնա, բայ իհարկե, բայ հայեմ պիտի կռվե, ասել եմ գնա, աստված քո հետ ես գալու։ Արթուրը Ռուսաստանի Դաշնությունից է կամավոր վերադարձել Հայաստան, ժամ առաջ Արցախյան ռազմաճակատ մեկնելու պատրաստակամությամբ, սա պատվի խնդիր է, շեշտում է հայրենասեր մոր, հայրենասեր որդին։ Բա իհարկե պատիվա որ եկել եմ, եթե չունենայի պատիվ, չունենայի հպարտություն, կարող էի չգալ։ Ամեն ինչ լավ է, այսպիսի մայր ունեմ, ոնց կարող եմ ինձ բաց գալ, այսպիսի ժողովուրդ ունեմ, ովքեր գնալու։ Տիկին Վերայի ձայնը Զինկոմիսարիատի Բաքում ամենից ձիրն է հնչում, ինքն էլ որդու հետ ուզում է Արցախ մեկնել։ Ես դիպուկահար եմ եղել, 78 թուրք եմ խփել։ Ճիշտ լսեցիք, Պահեստազորի ավակ լեյտենանտը նախկինում դիպուկահար է եղել, հիմա էլ պատրաստ է օգնել հայրենիքին, ինչով կարող է։ Ես իմ ընկերներին բա չօգնեմ, մի բանով կօգնեմ, այլ ճաշկ եփեմ, վերջի վարիանտ, պատրոնները զարեջատ կանեմ։ Սողոմոնյանների պես բոլորն այստեղ հավաքված են մեկ նպատակով ու առաքելությամբ, հայրենիքի պաշտպանության օրհասական պահն է, ու այդ սուրբ գործը պետք է կատարել ազգովի, պատվով, նվիրումով, ամուր կամքով ու վճռականությամբ։ Տրամադրությունը շատ լավ է, մարտական։ Մնում ենք մեր հայրենիքի սահմանները պաշտպանենք ու հաղթենք, մի բան էլ առաջ գնանք։ Մենք պարտավոր ենք միասնական լինել ու հաղթենք մեր ժողովրդի խաղաղության համար։ Մենք իրեք աղբեր ենք, իրեք սլ պարկ ունենք էլի հայրենիքի համար տալու։ Այդ հողը պապական եղել է մեր հայրենիքը, մերն է մնալու է։ Զորահավաքի մասնակիցներն են փաստում, սա համազգային պայքար է, հայրենական նոր պատերազմ, հայի հերոսական անցյալն ու ներկան հաղթական նոր էջով վերաիմաստավորելու և խաղաղ ապագա կերտելու համար։ 92 թվին հատուկ մեր համար առաջին դեսանտագորային գունդը արդեն ցուցադրվել ազերներով են, միջև Ֆիզուլի, միջև 93 թվը արդեն մենք երած շփրտել ենք դուրս։ Էլի նույնը, նույն ոգով, էլի մեր հայ ազգը կանացա ամեն ձևի միջև վերջ պայքարում ենք, հաղթելու ենք, այդ բառը իզուր չենք ասում, այդ մեր ոգին այդ հաղթական ասած բառը։ Մեր ազգը հաղթելու է, ոչ թե հաղթելու համար, որ ցանկանում ենք, այլ հաղթելու համար, որովհետև մեր պայքարը արդար է։ Հարկ մեր ազգին, ինչ նպատակ ունենք, հաղթելու ենք։ Քաղաքացիների պատրաստակամության մասին նաև զորահավաքի աշխատանքները համակարգող սպաներն են փաստում։ Առաջին իսկ կանչի դեպքում շատերն էլ կամավոր ներկայանում են, քաջ գիտակցելով պահի լրջությունն ու կարևորությունը։ Պատրաստակամությունը քաղաքացիների մեծ է, իրանք գիտակցում են պահի կարևորությունը և պատրաստ են իրենց առջև դրած խնդիրը կատարելու։ Բաբաջանյան Արման, անձնակազմը տեղում է, հերթական ավտոբուսը պատրաստ է շարժվելու, մինչև այդ Տիկին Վերան կրկիչ տապում է իր որդուն ու բոլորին ծնողական օրնանքն ու մաղթանքը փոխանցել, միասին գնացեք, միասին էլ կվերադառնաք։ Հովհանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ,